Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով կարճաթև թռիչք մատչելի գին։ Օրերը եւ ժամանցային կայքը հաճախ է անդրադառնում կենթանակերպի նշաններին, ներկայացնելով թե ինչը կարող է հաջողություն եւ երջանկություն բերել հորոսկոպի յուրաքանչյուր նշանի։ Այսօր ձեր ուշադրությանն ենք ներկայացնում կենթանակերպի նշանների հաջողակ գույները. Խոյ՝ վառ կարմիր, ցուլ՝ կապույտի երանգներ, երկվորյակ՝ դեղինի երանգներ, խեցկետի՝ արծաթագույն եւ մոխրագույն, առյուծ՝ իհարկե ոսկեգույն, կույս՝ կանաչ եւ շականակագույն, կշերք՝ ձեզ պետք է եւ կապույտ եւ կանաչ, կարիճ՝ մուգ կարմիրի երանգներ, բալի գույնը, աղեղնավոր՝ մանուշակագույնի երանգներ, այծեղջուր՝ շականակագույնի երանգներ, ջրհոս՝ բաց զմրուխտի եւ կապույտի նուրբ երանգներ, ձկներ՝ բաց մանուշակագույնի երանգներ։